Շնորհակալ եմ պարոն Բեդևյան ձեզ նույն հարցն տալու ինչ պարոն Այվազյանին 2019 թվականի մայիսի 29-ին գործադիի ղեկավարը ազդարարեց այսպես կոչված հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկը կոչ անելով շրջափակել դատարանների մուտքերը եւ ելքերը այդ ժամանակ լինելով դատական իշխանության ներկայացուցիչ ինչպիսին էր ձեր արձագանքը վերաբերմունքը գործադիրի ղեկավարի այդ հայտարարությանը հուսամ ավելի օրիգինալ կգտնվեք պարոն Բեդևյան շնորհակալություն շնորհակալություն հարցի համար ցավոք սրտի չեմ կարող պետք է տամ պատասխանը ինչ պարոն Այվազյանը գիտեք այդ գործընթացը իրականում քաղաքական գործընթաց է քաղաքական հայտարարություն է եղել որոնց մենք ցավոք շրտի չենք կարող արձագանքել քանի որ կաշկանդում ենք դատավորի վարկագծի կանոններով նաև այն պարզ պատճառով ինչու է դա սահմանված այդպես որովհետև հնարավոր է ցանկացած գործընթաց ցանկացած մեկ օր դառնա իրավական վեճ եւ այդ վեճը քննող դատավորը լինես դու դրա համար էլ այդ սահմանափակումները նախատեսվել են ուստի չեմ կարող պատասխանել արձագանք Տիկին Խամայան դուք այսինքն քաղաքական եք որակում իր այդ գործողությունը շրջափակելու դատարանների մուտքերը եւ ելքերը Եթե քաղաքական եք որակում, ապա կարող ենք պատկերացնել, օրինակ, ինչ կլիներ, օրինակ, որևէ զարգացած երկրում, որևէ եվրոպական երկրում, եթե երկրի ղեկավարը օրինակ նման կոչով հանդեսալ, եթե պրոյեկտ ենք որևէ երկրի վրա, որևէ եվրոպական երկրի վրա, ինչպիսին կլինեին հետևանքները։ Ես դա գնահատում եմ քաղաքական հայտարարություն, գնահատում եմ քաղաքական գործընթաց, թե այլ երկրում ոնց կլիներ, չեմ կարող ասել։ Եվ այդ գործընթացներին, եթե դա ինչ-որ ձևով սահմանափակում է դատական իշխանության բնականոն գործունեությունը, դրա համար պետք է ոչ թե դատավորներն են արձագանքում, դրա համար սահմանադրությամբ ստեղծվել է բարձրագույն դատական խորհուրդ, որը այն ժամանակ, չգիտեմ, պետք է արձագանքեր։ Դատավորը իրավունք չունի արձագանքելու։ Շնորհակալություն։